Սիրիայում մայրաքաղաք Դամասկոսից հետո երկրորդ ամենամեծ քաղաքը ինդուստրիալ կենտրոնը ահաբեկիչներից մաքրելը ռազմավարական նշանակության քաղաքական հաղթանակ կլինի։ Սիրիայի նախագահը Հալեպում շարունակվող հրդիռակոծությանն անդրադարձել է Կոմսոմոլսկայա Պրավդայի հետ զրույցում։ Ռազմական տեսանկյունից մենք չենք կարողանա լրիվ մեկուսացնել Ալ-Նուսրա խմբավորմանը, բայց Հալեպում հաջողության հասնելը կարևոր է, քանի որ դա հիմք կլինի մյուս քաղաքների ուղղությամբ շարժվելու համար։ Հրթիռակոծվել էր Հալեպի միանգամից 4 շրջան, հրթիռներից մեկն ընկել է դպրոցի վրա։ Զոհվել է 7 երեխա, տասնյակ վիրավորներից մեկն էլ Գևորգ Սարգսյանն է։ Մենք այգում նստած էինք, հրթիռն անսպասելի ընկավ, բեկորները վնասել են վիզս, ձեռքերս։ Թուրքիայի ռազմական ներկայությունը Սիրիայի տարածքում ասադը որակել է ներխուժում, այն իրականացվել է միջազգային նորմերին հակառակ և ընդդեմ Սիրիայի ինքնիշխանության։ Ասադի խոսքով Անկարան քողարկում է իրական նպատակները, փորձում խմբագրել գործողությունները, քանի որ հենց սկզբից աջակցում էր ահաբեկչական խմբավորումներին։ Թուրքիան է ստեղծել իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորումը և թույլ տվել նրանց վաճառել սիրիական նավթը Էրդողանու որդու ու նրա շրջապատի մասնակցությամբ։ Ամբողջ աշխարհը գիտի այդ մասին և Էրդողանը փորձում է իսլամական պետության փոխարեն հիմա էլ Ալ-Նուսրային աջակցել։ Սիրիայի նախագահի հարցազրույցն ուշագրավ էր նաև անակնկալ հայտարարությամբ։ Տարածաշրջանում Ասադի ավանդական հակառակորդ Սաուդյան Արաբիան օգնություն է առաջարկել, պայմանով, որ Սիրիան հրաժարվի Իրանի հետ հարաբերություններից։ Մինչև ճգնաժամը մեզ անուղակի էին փորձում օգտագործել, օրինակ Իրանին հակակշիռ ենթակառուցվածքների մասին խոսելով։ Պատերազմը սկսվելուց հետո սաուդցիներից ուղիղ և պարզ առաջարկներ եմ ստանում։ Ասադը նաև մեկնաբանել է փաստը, որ իսլամական պետությունը չի սպառնում Թել Ավիվին ու գործողություններ չի իրականացնում Իսրայելում։ Ոչ միայն իսլամական պետությունը, այլ ցանկացած ահաբեկիչ, որը զենքը ձեռքին է քանդում Սիրիան, աջակցություն է ստանում Իսրայելից, հետախուզական տվյալների կամ սիրիական բանակի հենակետերը խոցելու միջոցով։ Վերջին 5 տարում Սիրիա անցած ահաբեկիչները Ասադի հաշվարկով մոտ 300 000 են։ Ողջ մնացածները սկսել են վերադառնալ իրենց ծագման երկրներ։ Այդ մասին նշվեց նաև ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում։ Սիրիայում և Իրաքում ռեսուրսներ և տարածքներ կորցնելու հետևանքով Եվրոպայի և Հյուսիսային Աֆրիկա վերադարձող ահաբեկիչների թիվը կաճի։ Ֆելդմանն ընդգծել է, որ ասվածը բոլորովին չի նշանակում, թե մերձավոր արևելքում վտանգն անցել է։ Իսլամական պետությունը տարածաշրջանում դեռ աջակիցներ ունի։ Անի Ավետյան, ժամը լրատվական,